նախագիծը դուրս շատ է գալիս, որովհետև ասեմ ինչի։ Ուրեմն ես ֆրոզոյի մաբակայում աշխատեմ հեռուստատեսությունում։ Ոնց որ ստեղ ոնց ասեմ, ասես բացի պրակտիկայից, այն որ զգում եմ, փորձում եմ, իմնա թե չէ, ես որ ստեղ նստել եմ, զգում եմ, որ այս ամեն ինչը, տեքստը, կամերան, այս կանանց տաղավարը, բան, սիրում եմ շատ։ Հավեսա շատ։ Պետք է պուդրաչ կսեի։ Եթե ունես կսեի։ Տանալնի ունեմ։ Կսացեք օրենջը։ Հա։ Պուդրաչ։ Մեկ է լույսերը ունենց։ Տանալնի է կսաց, պուդրաչ ունեմ։ Եկեք գնալը դուք աշխատել եք հեռուստատեսությունում։ Այո։ Որտեղ։ Արում։ Ո՞, ինչ էի կանում։ Շա, գենտրոնում։ Սկսում։ Սկսե։ Մի րոպե։ Մի վարկյան։ Դա դեզի դեզի վարժություն անեմ։ Հա, Մայդանում պաշտպանում ենք։ Դուք ես բառ եք օգնել։ Հիմա մենք առանց ընդհանրում ենք ես պետք։ Հայլ։ Շաունակեմ։ Չէ, չենք անցնում ենք, բա։ Փետրվարի։ Փետրվարի։ Ո՞րն է խոսում չէ լարակ եւ։ Տիմ կարա սուս մնաս կամ դուրս գա ստեղից։ Մարդ։ Որովհետեւ լարվում եմ, որ ինքը խոսում է։ Այս դեպքում եկա նա ասաց, չէ, լավ է։ Տանշրակում են շատ պետք է գամուր փաթախոս։ Ինքեր գանե։ Ես ի մի շաբաթ հավաքում եմ դեմ միաբեն քեզ մարդ։ Մարտի 8-ից նվեր արա։ Որ դեմիններ չէ կար համերգի ժամանակ։ Մամից նկարում են ձերը բան։ Ես ի ժամ։ Զարգացման ծրագիր 2015-2017։ Զարգացման ծրագիր 2015-2017։ Դիմ վերկած գնա սենյակից ներմանացակով։ Ես ճոպեց նստած եմ նոր սա։ Ոչ։ Փշտնում ա իրա բերանից։ Ոյ։ Չէ, դարդերս հիշեցի, ես պիտի ծնունդ գնամ, չեմ գնալու։ Որի կարծիքով ասեմ, ես վերջը կդիեմ, քիչ քաշ։ Լավ։ Շուշ քաշ։ Ձեր վերջը քաշ։ Հա դու ասում ես, վերջը քաշ, բայց ավելի շատ։ Շուշի, շուշի։ Ահա տաշնչի։ Թով, թով։ Լավ, հա ջան։ Կամ կոնտրոլս հետո կարամ կարթան բայց։ Դա նկարվենք, նկարվենք։ Միաժամանակ բոլորս միաժամանակ շարունակում ենք։ Այժմ տեսնենք, թե ինչ եղանակ է մեզ խոստանում օթրեվութաբան։ Վեր այս ուրախ էլի ասեմ, կլինի այս մասը ուրախ ասեմ։ Իսկ գիտեք մեկ այն առաջարկումը, մեզ եղանակի բա կանգնած անենք, սենց չեք կարա։ Բրի մաղցում ենք լավ դրամադրություն եւ տակ։ Ալա գասաթի դրամադրություն։ Ես այ այան եմ սիրում, այս մետեոտ։ Այ ասել եմ իրասին սիրում։ Ինքը իրոք լավ հետո լավ է ինքը վարում, էլի հովեր շատ է ձևական մտել։ 4-ը մնացել, արա դու։ Ալա դե ասա ինչ եմ անում։ Ինքը ասում է ծիմիկ հովեր քեսի։ Ամենը եթերնը ծիմիկ հովեր։ Լավ, ես կում արագ-արագ ասեմ, ծիմ։ Լավ։ Գրելա էլի միշտ արդեն կարթանք էլի։ Այժմ տեսնենք, թե ինչ եղանակ են մեզ խոստանում օթրեվութաբանները։ Բայց բասի, հենց վերջացամ նորելի, որտեղ մտղմած բան պետք ասեմ։ Ահա։ Սուցիչը։ Երկար տարիներ նա ապրում եւ գործում է Սրանքին է շապատվա ուշագրավ լուրերը, իսկ ես հրաժարշտ եմ տալիս եւ մաղթում բարձր տրամադրություն։ Նա